Ապեր, ասում եմ ես, կարամ իջնեմ մաքրեմ, հիմա ինչ ա եղել, ոնց որ տենց լավության կարգով էլի։ Գնա։ Հենց հիմա ապեր, վրաս իջնեմ մաքրեմ, որ հանկարծ ձեր վրա խոսակցություն չկա, ես ձեր համար եմ ասում, թե չէ։ Ոսկի, եթե մաքրես, իմացի պրոբլեմ չունես։ Է, հարց չկա, ցավոտ տանեմ, ինչ ա եղել, սա ավելը բերեմ։ Բա, էս խի ես դուստը մաքրում։ Է, ապավենն ա ասել, ապեր, ինչ անել։ Ոնց։ Ապավենը քեզ ասել է գաս տեղ մաքրես, հա։ Դե ապեր, ինքը ասեց, որ անես էլ вообще հարց չես ունենա, ես էլ ասի հիմա ձեռքս ինչ ա գնում, հիմա անեմ իմ համար, տենամ էլ հարց չեմ ունենա, դե ինչ։ Հələ էդի թող շուտ արի, ես քեզ ինչ ասեցի, ապավեն։ Ինչ ասեցիր։ Չէ, ասել, որ ոչ մեկ քո տեղը պիտի գործ չանի։ Հա, ինքը իրա կամքով ա գնացել ալվեր։ Ոյ, էլի իրա կամքով, հա, դե սաղ իրանց կամքով էդում քո տեղը գործ են անում։ Դու ասա, է, Վարուժ ջան, ասա։ Արա, արա, դու չասեցիր, թե եմ կալվում։ Ոշեմ լսի, տանես 1000 դրամ է գցես այդ բանկի մեջ։ Հերիք եղա, բոն եղա, բանա։ Սա աննորմալ է, ինքը իրա կամքով ա գնացել։ Այդ աննորմալի համար մի հատ էլ 1000 կգցես։ Աշկես քո տուգանքի չափը պիտի բարձրացնենք։ Դու որ չոգես որը որից հետո, պիտի բարձրացվի։ Վարուժ ջան, Վարուժ, ես դոդոշը զարկել ա գլխիս։ Ինչ ասիր, այդ դոդոշի համար 5000 էլ կավելցնես մեջ եղավ, ու вообще ես դոդոշին նման չեմ, սրանից հետո ինձ տենց չասես, ու դու ինձ սրտիս խորքը մինչև վիրավորեց։ Արա, դու ով ես вообще։ Արա, դու ով ես вообще-ի համար էլ մի հատ էլ 5000 կգցես, եղավ։ Գլխիս սարքում ես, հա։ Էսա տես ինչ եմ անելու քեզ։ Դու խոսա, խոսա, էս արդեն էսի մի 25-նոց движение ա էդի, շուխուրուս։